Վիտամինակումբը շարունակում է իր շրջագայությունները։ Ապրիլի 2-ին Կրասնոյարսկում կկայանա Վիտամինակումբի երկար սպասված համերգային ծրագիրը։ Տեղեկությունների համար զանգահարել 007-391-295-0795 հեռախոսահամարով։ Մոռացեք Սիբիրյան ցուրտը Վիտամինակումբի ջերմ մթնոլորտում։ Ծափերի համար շնորհակալություն, ես ողջունում եմ բոլորիդ, ուզում եմ ասել, որ վիտամին ակումն է հենց այս պահին շանթի եթերում, ես ունեմ հետաքրիր հյուրեր, որ ուզում ձեզ ներկայացնել, խոսք եմ տալիս, որ այսօր շատ հետաքրիր հաղորդում է ձեզ սպասում։ Եվ այսպես, խնդրում եմ ծափարեք Հայաստանի Հանրապետության ամենաբարձրահասակ մարդուն, Արշո։ Բարի երեկո Արշավիր, ինչպես ես։ Բարի երեկո, շատ լավ, շնորհակալություն։ Ինձ թվում ինչև իմ ներկայացրել արդեն բոլորը քեզ նկատել են։ Դու դենցա որ գիտես դրա մասին։ Ես ուզում եմ ինչև խոսակցությունը շարունակենք, որովհետև ինձ շատ հետաքրքիր է այն հարցերը, որ ես ուզում քեզնից լսել են հարցերի պատասխանները, ուզում եմ կանչեմ վիտամին ակումբի ամենացածրահասակ տղային, ես ուզում եմ կոնտրաստ ուղակի զգամ։ Դիմավորեք Արման։ Բարեցես։ Իրականում ամենացածրահասակը Բոնին է, բայց մազերով բոլորին անցնում է ինքը։ Դա մար Արմանը։ Ես ուզում եմ խնդրեմ, որ դու Արշավիր ջան կանգնես ոտքի, Արմանն էլ բեմի վրա, էլի տեսնենք ով է ձեզնից բարով։ Ես։ Ակնհայտա որ ես։ Բարձր։ Բայց ես ստում եմ բեմի վրա ինքը։ Շնորհակալություն, շնորհակալություն Արշավիր ջան։ Չէ, նենց է որ եթե բեմի վրա էլ էլի նույն բանն է։ Հա։ Հա, ոչինչ։ Ոչինչ, բայց դու մի գնա, դուրս ես եկել։ Գնա, մնամ, լավ։ Հա, մնամ։ Արշավիր ջան, խնդրում եմ, մեզ կպատմես, ինչն է բարձրահասակ լինելու պլյուսները, որն են կյանքում։ Ուրեմն նախասեմ, ինչով կարող եմ բարձր տեղի հետ կապված օգտակար եմ լինում բոլորին, դա մինիմում լույսը կա ու կա, որ դա լամպշկաների հետ կապված։ Ինչով կարող եմ օգտակար եմ լինում, նաև ունի իր բարձրահասական կողմերը, ես չի որ մենակ դրական կողմը բարձրահասակ լինելը, չեմ կարողանում օգտվել երթուղայինների, շատ դժվար է, աշխատում եմ շատ քիչ օգտվեմ, ավտոբուսներից եմ օգտվում։ Ահա։ Ու շատ հետաքրքիր է, որ ճանաչում են սրված ժողովրդի կողմից։ Չէ, դա անհնար է, քեզ չնկատել, բոլորս էլ գիտենք, բայց դու ինչ-որ պայմաններ կա, որ այդ պայմաններին արդեն հարմարվել ես, բնականաբար, հենց ասեցիր, որ օրինակ երթուղային տաքսում նստելը քո համար խնդիր է, դու ուրիշ կերպ ես։ Բայց հեշտ կարաս միանգամից տաս, չէ՞, ստանան միանգամից։ Հա, բնական է։ Ուրիշ, արի մի քիչ խոսանք մանուկ հասակում այդ ոնց է լինում, դպրոցական տարիքում դու էլի ամենաբարձրահասակն էիր, չէ՞, դասը։ Ուրեմն մոտ միջև 7 դասարանը ունեցել եմ 1.90 հասակ։ Ահա։ 7 դասարանից սկսած տենց 90-ից տենց սկսել աճել ու միջև հիմա 2 մետր 30 սանտիմետր եմ։ 2 մետր 30 սանտիմետր։ Կապարենք։ Ինձ գիտես ինձ դրական կողմերը կա, ինձ թվում է դու բլոտը խաղալուց միշտ բոյակ ապուտ ես խոսում, չէ՞։ Բայց ես ոմանք դպրոցում, երբ որ դու ձեռը էլ բարձրացնում, քեզ երկրորդ հարկի դասատուն էր դաս հարցում։ Եղել, հա՞ տես բան։ Չէ, իրոք դրական կողմերից շատ կարել է խոսել, օրինակ, երբ որ ձյուն ա գալիս, դու բոլորի չուտ ես իմանում, որ ձյուն ա գալիս։ Հետո նոր մեզ է հասնում։ Որովհետև նայում ես եղանակի տեսությունը։ Ասում եմ, բայց ո՞նց ես արդնում, չո՞։ Բայց օրինակ շատ հարցերում ես ո՞մա Արմանն էլ ա քեզ նախանձում։ Հա, ես միշտ աթորի վրա եմ կանգնում, նոր լուսը փոխում եմ։ Աթորի վրա ես կանգնում, աթորի։ Օրինակ քուճու ժամանակ ես ո՞մա հակառակն ա եղել, օրինակ քուճու ժամանակ ո՞նց ա, որ գնում ես ինչ-որ ձենես տալիս մայրիկի, ասում ես, «Մամ ջան, գնդակը գցի»։ Ես ո՞մա Արշավիր ասել ա, «Մամ ջան, մի հատ գնդակը քից վերև»։ Դրական կողմեր կան, շատ։ Ես Արշավիրի հետ ծանոթացա վերջերս, շատ արտակարգ մի անձնավորություն եւ ուրախ եմ, որ այսօր մեր հյուրն ես Արշավիր։ Ծափարում ենք քեզ։ Շուտ արի մեր մոտ, շուտ արի մեր մոտ։ Շնորհակալություն։ Կմնաս ինձ հետ։ Ես մնամ։ Ահա, մնա ինձ հետ մինչև վերջ, ես քեզ կներկայացնեմ մեր հաջորդ հյուրերին։ Օ, իմ համար ամեն ինչ արվում։ Նո, ամեն ինչ չէ, բայց հիմա ես քեզ ներկայացնեմ։ Մեր հաջորդ հյուրը ինքան սիրված մի անձնավորություն է, ինքան
տաղանդավոր, այնքան հայտնի, այնքան լավը, որ իրան ներկայացնելը նույնիսկ անիմաստ է, դրա համար անցնենք այն մյուսուրին, չենք ներկայացնում։ Հասկացա։ Չէ, ես կատակում եմ, խնդրում եմ բարձր ծափարեք ժողովրդական երգիչ նախագծի հաղթող երգչուհի Հայկոյի Բաբախանյան։ Հայկույն ջան, ես գիտեմ, որ Հայկույն համերգներ է ուզում տալ։ Շատ ուրախ եմ, շատ ողջունել է։ Իրոք, եթե երգչուհին համերգներ է լինում, դա իրոք բնական երևույթ է, գիտես։ Ողջունել եմ, շնորհակալություն ինֆորմացիա համար։ Հայկույն ջան, երբ է համերգը և ինչ տեսակ համերգ է լինելու։ Համերգը լինելու է ապրիլի 14-ին Արամ Խաչատրյան մեծ համերգասրահում։ Շատ լավ, քեզ ուրիշ ժանրում պատկերացրել ես դու հետ։ Չէ, պատկերացրել եմ, բայց որ արդեն փոխեմ ժանրս ու հենց այդ ժանրում հանդես գամ, չէ, շարունակական չեմ պատկերացնում։ Իսկ ինչ ես պատկերացրել, ուրիշ ինչ ժանրի մեջ։ Այն ինչ որ ներկադրությամբ կա։ Ռեփ։ Այսինքն, հա, ռեփ։ Դաբստեփ։ Հայկույն ջան, լավ, կարող ես քո խոսքը հղել քո հանդիսատեսին, մարդկանց ում հրավիրում ես, ասել ինչ ես սպասում եւ բոլորը գան։ Ասեմ, որ սպասվում է շատ գեղեցիկ համերգ, անակնկալներով լի, ցանկացողներին պարզապես հրավիրում եմ։ Օ, պարզապես հրավիրում ես։ Պարզապես հրավիրում եմ։ Ո՞վ է կանում ժողովուրդ։ Պարզապես հրավիրում են Թոմսարկղ։ Եվ այնտեղ։ Այո։ Գնում եք Թոմսեր եւ գնում եք առաջ։ Շնորհակալություն Հայկոյի։ Շառնակում ենք անցնենք առաջ, հաջորդ հյուրին է մեզ մեր ուզում ներկայացնել։ Ռեպեր Արշո։ Օ։ Ուշադիր նայեք ռեպեր Արշոյին, Արշոն 16 տարեկան է, չէ, 16 տարեկան է Արշոն և այնպես է ստացվում, որ ինքը 16 տարեկան է, բայց ալբոմը իրա 18+, չէ, հա, դեց բես կարա լինի, հա, դու 16 տարեկան երգում ես պլյուս 18 երգեր, ինքը չի լսում, ինքը չի լսում, Արշոն ջան, ինչու որոշեցիր դառնաս ռեպեր եւ որովհետեւ 16 տարեկան սովորում են ընդհանրապես։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հա, չէ, ես ոչինչ չեմ սովորել։ Տենց միշտ ռեպն եմ սիրել, դրա համար 4 տարի լսել եմ դառնալուց առաջ։ 4 տարի լսել ես դառնալուց առաջ։ Միջև 12 տարեկան ինչ է իրա։ Տենց երգում էի, բայց ռեպ չէ։ Բայց երգ չէ, ժողովրդական։ Հա։ Հա, օքեյ։ Էքսպերիմենտ արեցիր անցա ռեպին։ Լավ։ Արշո, ես որ ասում եմ ռեփ լսում եմ, նկատած կլինեք, բոլորս էլ նկատենք, որ ռեփ երաժշտության մեջ շատ է հայոյանքը։ Շատ-շատ։ Բայց իրանք տարիքով մեծ են, դրա համար իրանք իրավունք ունեն հայոյեն։ Հետո ժեստերը ունեն, չէ՞, շո ժեստերը ունեն։ Մատ կա հատուկ, որ այդ մատը, որ բարձրացնում են մեծերը, այդ նոնոնոյա, լավ, լավ մատ չի։ Արշոն իրա երկերի մեջ ինչ սմա ոնց է այդ ամեն ինչ համատեղում։ Տարիքով փոքր է։ Այդ ժեստերը, ըստ ում է սենց։ Որ կլիպի մեջ։ Միշոյի հետ ինչ-որ բան երգել ես, չէ՞, դու հետ ունեք դուք։ Ինչ-որ բան չէ, երգ։ Կատարել եք։ Հա։ Բա ոնց էր ձյաձ Միշոյի հետ, նորմալ է։ Լավ էր, բաց չէր։ Լավ է, ես ու Միշո ձյաձյան հիմա։ Հա։ Ունեք ռեպում ֆրիստայլ ընդունված բան է, չէ՞, ռեպում ֆրիստայլ են, չէ՞, անում։ Անում են, հա։ Հա ճիշտ գիտեմ, հետ է ուզում ճշտել ուղակի։ Կուզես մի շոր քարատող ասես, որպեսզի մարդիկ իմանան, ինչի մասին է խոսքը։ Ռեպեր Արշոյի ամենասիրած քարատողը։ Ասեմ, բայց Միշոյի հետի գործից, հենց ասեմ։ Միշոյի հետի գործից։ Լավ, բարերով ասեմ, էլի, արտասանելով։ Հա ուրիշ դուք ո՞նց եք ասում։ Հա։ Ես եկել եմ, տենում ենք, տենում ենք, որ եկել եք։ Նորից։ Տենենք են գրավել։ Նորից ես բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սա մեծ նպատակ էր մտնել ասպարեզես։ Էս ընց։ Դեստե։ Իհարկան, ես եկել եմ։ Հա։ Նորից ես բարև ձեզ։ Չէ, չէ, դու չէ ինքը։ Չէ, ես ոմ կրկնեմ, մի բան, ես եկել եմ։ Նորից ձեզ բարև ձեզ։ Նորից ես բարև ձեզ։ Նորից։ Սա մեծ նպատակ էր մտնել ասպարեզես։ Ում համար երազանքա ում էլ նպատակ, իմ ոտ ամեն ինչ պարզ է, ընդամենը 3 տար ռեպը։ Ապրես 5։ Ու ինչ լինում է, թող որ լինի մի անգամից։ Շնորհակալություն Արշոր ջան, ես ցանկանում եմ իրականում, որ ինչ ճանապարհ որ բռնել ես, մենք կատակենք վերացում, բայց լրջություն կա այն ինչի մեջ, այն ամեն ինչի մեջ որ անում եք։
Բայց եթե տանում ես իրոք որակով եւ ձգտում ես որ քոնը լինի ավելի որակով քան այն որ դու ես լսել մինչեւ այդ։ Ես քեզ ցանկանում եմ հաջողություններ ծափարեն Կաշոյին 16 տարեկան տղային ու փորձեմ մտնել ասպարես էս։ Էս։ Այո։ Եվ անցնենք առաջ Արման ջան, ես քեզ ներկայացնեմ հաջորդ մեր հյուրերին։ Խնդրեմ համեցեք։ Ավանգարդ հյուրանոցի ներկայացուցիչներն են մեր հյուրը։ Տնորեն Ռուզիկ Խանդրադյան, Շեփ Խարար Արմեն Անաստասյան եւ Տաթևիկ Անդրեասյան։ Բարև ձեզ։ Խնդրում մեզ մի քիչ օրինակ ներկայացեք, բոլորսը շատ ենք լսել հյուրանոցային տարբեր համալիրների մասին կամ հյուրանոցների մասին։ Ավանգարդ հյուրանոցը ինչով է տարբերվում եւ ինչու մարդիկ պետք է գնան ոչ թե X հյուրանոցը, այլ գան ավանգարդ։ Ավանգարդ հյուրանոցը հիմնականը մի քիչ բարձր խնդրում եմ։ Հիմնականը դրսի հյուրերի համար է, բայց նաև տեղացիները կարող են մեզ այցելել, որտեղ մենք շատ հետաքրքիր ռուսական բաղնիկ ունենք։ Ռուսական բաղնիկ։ Այո, որտեղ կարող եք գալ, ժամանց անցկացնել, ֆուտբոլ նայել, ընտանիքով այցելել։ Ամիտեղ է, որտեղ կարելի նաև ընտանիքով այցելել։ Անպայման, մեր մոտ կարելի։ Դա շատ կարևոր է, ես ինչու ֆիքսեցի, որովհետև գիտեք, որ հյուրանոցներից շատ շատերն են, որ ընտանիքով մոտից անցնելուց փակում ես, ասենք, տնեցիքի աչքերը։ Չէ, մեր հիմնական շեշտը դրածա։ Երեխեքի աչքերը, բան։ Մեր հիմնական շեշտը դրածա, որ ընտանիքներով այցելել։ Կարող եք այցելել ընտանիքով։ Ասացիք ունեք տարբեր երկրների բաղնիկներ։ Արևելյան բաղնիկ եւ ռուսական բաղնիկ ունենք, մերսող ունենք, բանշիկ ընտանիքով մերսում են։ Այո։ Կիսաչի ունենք, նաև ունենք շատ լավ խոհանոց։ Ավելով ծեծող։ Ավելով ծեծող, այո։ Իսկ ավելով ավլով։ Այդ ծեր հացով։ Շատ են ծեծում գցում են մի կողմ, մյուսը ավելով։ Շատ լավ։ Եկանք, փորձեցինք, մտանք բաղնիկ, ծեծ կերանք, առողջացանք, դուրս եկանք ընտանիքով դիտեցինք ֆուտբոլ, կեսից կինն հեռվենացավ գնաց, մենք մնացինք ընկերներով։ Ուրիշ ինչ զբաղվում կարող է առաջարկել մեզ։ Մենք ունենք կոնկրետ այդ հատվածում, որտեղ բաղնիկներն են, սենյակներ չկա, մենք ունենք առանձին սենյակներ, ունենք ստանդարտ սենյակ, լյուքս սենյակ եւ պենթհաուս ունենք, որտեղ կան երկու մեծ առանձնասենյակ, այնտեղ ջակուզի, մաղալ, այսինքն դու կարող ես փոքր ձեր ընկերական շրջան։ Ջակուզի, մաղալ։ Այո, դրսում։ Դրսում սկսվեց լողանաս մտնես խորովա շանոս դու։ Չէ, համ ջակուզի, մաղալ, ջակուզի մեջ։ Կող կմաղալ։ Փրփրը։ Ջրի խորոված։ Այո։ Լա։ Ջրի խորոված։ Կգնաս անպայման։ Ես էլ ես ջրի խորովածի համար գժվում եմ։ Ես ջրի խորովածից հետո եմ գժվում։ Ես մեծ աչիկով կուզեմ գալ ձեզ մոտ, որովհետև խնդրում մեզ ասեք իրականությունը, որովհետև շատ են ասում, սա ռուսական բաղնիկ է, բայց մտնում ես ուղակի կապուտ աչքերով տղայ այդ ամեն ինչ անում, բայց ասենք ռուսական հետ կապ չունի։ Կամ սա արևելյան է, մտնում ես ուղակի ապրանք ես կարողանում այդտեղից բերես։ Բայց իրական համապատասխանում է ռուսական բաղնիկի ստանդարտներին։ Ինքը իր ստանդարտներով համապատասխանում է, ու ամենաճիշտը որ գաք ինքներդ ձեր աչքերով տեսնեք։ Իսկ մենք հրավիրեք, որ մենք սուս մնանք արդեն։ Այո։ Գաք ձեր մեջքներով զգաք։ Գաք ձեր մեջքներին զգաք։ Շնորհակալություն ձեզ, ավանգարդ հյուրանոց, ձեր ծափարությունները։ Մարդիկ ու մոտ կիսատ մնաց այս ամենի շիշով, մենք ասում ենք անպայման այցելեք եւ ինքներդ կհամոզվեք։ Շնորհակալություն, որ մեր հյուրն եք։ Գիտե